Մեր աշխարհում հաճախ սարսափելի բաներ են տեղի ունենում։ Դրանք կարող են ազդել շատ մարդկանց, ներառյալ մեր ընտանիքի վրա։ Ինչ պատահեց, որը քեզ վախեցրեց։ Երբ վատ բան է պատահում, բնական է վախենալը, տխրելը, նույնիսկ բարկանալը։ Միգուցե մարդիկ են մահացել կամ վնասվել տարբեր ձևերով։ Հասկանալի է, եթե քեզ զգաս անօգնական կամ բարկացած։ Կատարվածը շատ անարդար է թվում։ Հնարավոր է վախեցած ես, որ մի ուրիշ բան էլ է պատահելու։ Գուցե տխուր ես կամ ուզում ես լացել։ Երբեմն լաց լինելով քեզ ավելի լավ ես զգում։ Մի ամաչիր։ Միակ ճշմարիտ Աստված գիտի, թե ինչ ես զգում եւ հասկանում է քեզ։ Նա նույնիսկ տխրում է, երբ վատ բաներ են պատահում։ Գուցե ուզում ես իմանալ, Աստված ճանաչում է ինձ եւ հոգում է իմ մասին։ Կենթանի Աստված ճանաչում է քեզ եւ հոգում է քո մասին։ Նա գիտի ամեն ինչ։ Նա ստեղծեց ողջ աշխարհը եւ գիտի, թե ինչ է կատարվում աշխարհի ամեն մի անկյունում։ Նրան ոչինչ չի զարմացնում։ Նա տեղյակ է վթարներից, պատերազմներից եւ հրաձգություններից։ Նա տեղյակ է փոթորիկներից, ջրհեղեղներից, վարակիչ հիվանդություններից եւ երկրաշարժներից։ Աստված գիտի, թե ինչ է պատահում քո եւ ընտանիքիդ հետ։ Նա անտարբեր չէ, թե դու ինչ ես մտածում կամ զգում։ Հնարավոր է քեզ թվա, թե ոչ մեկին հետաքրքիր չէ, թե ինչերի միջով ես անցնում, բայց Աստված հետաքրքրված է քեզանով։ Նա ոչ միայն տեղյակ է, այլև սիրում է քեզ, անկախ նրանից, թե ինչ ես մտածում կամ զգում։ Աստվածաշնչում Երեմիա 31:3-ում Աստված ասում է, որ նա քեզ սիրում է անվերջ սիրով։ Աստված է քեզ ստեղծել, եւ նա քեզ բոլորից ավելի լավ է ճանաչում։ Գուցե երբեք Աստծո մասին չես մտածել, բայց նա մտածում է քո մասին։ Նա ուզում է, որ իմանաս, նա վերահսկում է ամեն ինչ, նույնիսկ երբ այդպես չի թվում։ Չնայած աշխարհում չար բաներ են տեղի ունենում, Աստված ամբողջովին բարի է։ Նա երբեք սխալ բան չի անում, նա սուրբ է։ Դա նշանակում է, որ նա կատարյալ է ու մաքուր։ Դու կարող ես վստահել Աստծուն, նույնիսկ եթե շուրջդ ամեն ինչ սխալ է ընթանում։ Գուցե ուզում ես իմանալ, ինչու են աշխարհում այսքան վատ բաներ պատահում։ Ինչու կան այսքան հրդեհներ ու ջրհեղեղներ։ Ինչու կան այսքան կռիվներ ու մահ։ Այդ վատ բաները միշտ չէ որ եղել են։ Երբ Աստված ստեղծեց աշխարհը, այն կատարյալ ստեղծեց։ Ամեն ինչ գեղեցիկ էր ու բարի։ Ինչ պատահեց։ Ինչու այսքան վատ բաներ կան։ Դրանք սկսեցին այն ժամանակ, երբ առաջին մարդիկ ընտրեցին Աստծուն մերժելը։ Աստծուն հնազանդվելու փոխարեն նրանք իրենց ուզածն արեցին։ Աստծուն չհնազանդվելը կոչվում է մեղք։ Երբ մեղքը աշխարհ մտավ, փչացրեց Աստծո կատարյալ ստեղծագործությունը։ Վատ բաներ են պատահում բնության մեջ, ինչպես օրինակ, հրաբուխներ, փոթորիկներ եւ երկրաշարժներ։ Մեղքի պատճառով աշխարհ եկավ ցավն ու մահը։ Ամենավատն այն է, որ դրանից հետո ամեն մարդ ծնվում է մեղավոր էությամբ։ Մեղքի պատճառով մարդիկ անում են բաներ, որոնք ցավ են պատճառում ուրիշներին, ասելով չար խոսքեր, ատելով, կռվելով, սպանելով ու գողանալով։ Քեզ ոչ ոք չի մեղադրի փոթորկի կամ երկրաշարժի համար։ Եթե ծնողներդ որոշել են բաժանվել, դա քո հանցանքով չէ։ Բայց դու եւ ես անում ենք բաներ, որոնք Աստծուն հաճելի չեն։ Մեղքը մարդկանց բաժանում է կատարյալ Աստծուց։ Ցավը եւ մահը մեղքի պատճառով են։ Աստվածաշունչը Հռոմեացիներին 5:12-ում ասում է, որ մեղքը մտավ աշխարհ եւ նրա հետ էլ մահը։ Մեղքը շատ վատ բաներ է բերում աշխարհ, բայց Աստված շարունակում է վերահսկել։ Նա է որոշում, թե ինչ է անելու եւ ինչ թույլ չի տալու, որ պատահի։ Գուցե ուզում ես իմանալ, ինչպես է Աստված թույլ տալիս, որ սա պատահի։ Երբեմն Աստված թույլ է տալիս, որ վատ բաներ պատահեն եւ մենք չենք հասկանում։ Այդ բաները մեղքի հետևանք են։ Աստված ունի զորություն, թույլ չտալու, որ մարդիկ մեղսալի բաներ անեն, բայց նա մարդկանց տվել է ազատություն, ընտրություն կատարելու համար, նույնիսկ վատ ընտրություններ։ Աստված բնության վրա նույնպես իշխանություն ունի։ Բայց նա միշտ չէ, որ դադարեցնում է փոթորիկներն ու հրդեհները։ Չնայած մեղքի պատճառով սարսափելի բաներ են պատահում, Աստված կարող է բարին անել դրանց միջոցով։
Մարդիկ սկսում են ավելի հոգատար լինել միմյանց նկատմամբ։ Հնարավոր է, մեկը նույնիսկ իր կյանքը վտանգի ուրիշներին օգնելու համար։ Գուցե մարդիկ սկսեն ավելի մտածել Աստծո մասին եւ թե ինչ նշանակություն ունի նա իրենց համար։ Աստված շարունակում է վերահսկել, նույնիսկ եթե այդպես չի թվում։ Հնարավոր է երբեք չհասկանաս, թե Աստված ինչու թույլ տվեց, որ դա պատահի, բայց դու կարող ես իմանալ, որ երբ դու ցավում ես, նա նույնպես ցավում է։ Աստված քեզ հետ է այդ դժվարին պահին։ Նա հասկանում է, երբ տխուր ես կամ շփոթված։ Նա ճանաչում է քեզ եւ հոգում է քո մասին։ Նա սիրում է քեզ։ Երբ Աստված թույլ է տալիս, որ այդպիսի բան պատահի, նա ուզում է, որ քեզ հետ անցնի դրա միջով։ Գուցե ուզում ես իմանալ, ինչպես կարող եմ անցնել այս ահավոր վիճակներով։ Ինչ էլ որ պատահի, Աստված քեզ կօգնի, որ անցնես դրա միջով։ Եթե դառնաս նրա զավակը, նա կհոգա քո մասին, որպես իր ընտանիքի անդամի։ Աստված նման չի երկրավոր հայրերին։ Նա կատարյալ է։ Նա ուզում է լինել քո սիրող երկնավոր հայրը եւ մխիթարել քեզ դժվար ժամանակներում։ Աստված ապրում է երկնքում, իր կատարյալ տանը։ Իր միակ որդին, Տեր Հիսուս Քրիստոսը, նույնպես ապրում է այնտեղ։ Քանի որ Աստված սուրբ է, նա չի կարող անտեսել մեղքը։ Մեղքը պետք է պատժվի։ Աստվածաշունչը Հռոմեացիներին 6:23-ում ասում է, որ մեղքի պատիժը մահ է։ Մահ նշանակում է հավիտյան բաժանված Աստծուց մի սարսափելի վայրում։ Աստված ծրագիր ուներ մեղքի խնդիրը լուծելու համար։ Նա ուղարկեց իր որդուն, որ կրի այն պատիժը, որին մենք էինք արժանի։ Աստված ուղարկեց աշխարհ իր որդուն, Տեր Հիսուսին, որպես նորածին։ Քանի որ նա Աստծո որդին է, Հիսուսը միակն է, ով երբեք մեղք չի գործել։ Մինչ նա մեծանում էր, երբեք ոչ մի վատ բան չարեց։ Երբ օրը եկավ, Հիսուսը կրեց քո մեղքի պատիժը։ Աստված հասկանում է այն բոլոր վատ բաները, որոնց միջով անցնում ես, քանի որ նա էլ տառապեց։ Նա տեսավ, թե ինչպես են մարդիկ իր որդուն տանում եւ գամում խաչին։ Հիսուսը նույնպես չարչարվեց։ Նա արյունակամ եղավ եւ մահացավ սարսափելի մահով։ Աստված գիտեր, սա միակ ուղին է, որ քո մեղքերը ներվեն։ Հիսուսը կամեցավ չարչարվել եւ մահանալ քեզ համար։ Աստվածաշունչը Առաջին Կորինթացիներին 15:3-4-ում ասում է, որ Հիսուսը մահացավ խաչի վրա, թաղվեց եւ երրորդ օրը Աստված նրան նորից կյանքի բերեց։ Մենք գիտենք, որ սա իրականություն է, քանի որ շատերը Հիսուսին տեսան, որ ողջ է, նախքան նա կվերադառնար երկինք իր հայր Աստծո հետ լինելու համար։ Նա ողջ է այսօր, երկնքում է։ Աստված իր որդուն ուղարկելով ցույց տվեց, թե որքան է քեզ սիրում։ Նա ուզում է, որ իր ընտանիքի անդամը դառնաս։ Ինչպես կարող եմ դառնալ Աստծո ընտանիքի անդամը։ Աստվածաշունչը մեզ Հովհաննես 1:12-ում ասում է, որ ամեն մեկը, ով ընդունում է Հիսուսին, հավատալով նրա անվանը, դառնում է Աստծո զավակ։ Հավատալ Հիսուսին նշանակում է ամբողջովին վստահել, որ նա մահացավ քեզ համար, որ դու կարողանաս ներում ստանալ։ Եթե վստահես Հիսուսին, որ նա միակն է, ով կարող է փրկել քեզ քո մեղքից, Աստված կփոխի քեզ եւ կդարձնի իր զավակը։ Դու հավատում ես Հիսուսին։ Հիսուսին հավատալը ամենակարևոր որոշումն է, որ երբևէ կարող ես անել։ Կարող ես այս որոշման մասին Աստծո հետ խոսել որևէ ժամանակ։ Եթե ուզում ես, կարող ես հենց հիմա էլ դիմել Աստծուն։ Կարող ես օգտագործել այսպիսի խոսքեր. Սիրելի Աստված, ես գիտեմ, որ մեղք եմ գործել եւ զղջում եմ։ Հավատում եմ, որ Հիսուսը քո որդին է, ով մահացավ ինձ համար եւ հետո կենդանացավ։ Ես ընդունում եմ Հիսուսին, որպես իմ փրկչի։ Շնորհակալ եմ ինձ քո զավակը դարձնելու համար։ Հիսուսի անունով, ամեն։ Եթե ընդունում ես Հիսուսին որպես քո փրկչի, քո մեղքերը ներվում են եւ դառնում ես Աստծո զավակ։ Որպես քո երկնավոր հայրը, Աստված քեզ կմխիթարի։ Նա քեզ կօգնի, որ ազատվես այն ցավից, որը հիմա զգում ես։ Մի օր կգնաս ապրելու երկնքում Աստծո հետ, որտեղ չի լինելու տառապանք, տխրություն կամ մահ։ Երբ Հիսուսը վերադառնա երկիր, նա կվերացնի այն բոլոր խնդիրները, որոնք մեղքի պատճառով են հայտնվել աշխարհում, այն նորից կատարյալ կդարձնի։ Դու կարող ես խոսել նրա հետ որևէ ժամանակ, դա կոչվում է աղոթք։ Դու կարող ես նրան ասել բաներ, որ չես ուզում ասել ուրիշ մեկին։ Աստված կլսի ու կպատասխանի քո աղոթքներին։ Դա նշանակում է, որ ել ոչ մի վատ բան չի պատահի։ Ոչ, մեր աշխարհում միշտ վատ բաներ պատահելու են։
Բայց դու կարող ես իմանալ, որ Աստված միշտ քեզ հետ է։ Նա խոստացել է Եբրայեցիներին 13:5-ում, որ երբեք քեզ չի թողնի։ Աստվածաշունչը այս խոստման շարունակության մեջ ասում է, որ Տերը քո օգնականն է։ Դու կարիք չունես վախենալու։ Վստահիր Աստծուն։ Նա կօգնի անցնելու ամեն ինչի միջով։ Աստված քեզ այնքան սիրեց, որ տվեց իր խոսքը մի գրքում, որը կոչվում է Աստվածաշունչ։ Աստվածաշնչում կան շատ հատվածներ, որոնք քեզ կօգնեն անցնելու դժվար ժամանակների միջով։ Օրինակ, Սաղմոս 145:18-ը։ Կարող ես անգիր սովորել այն եւ ասել, երբ տխուր կամ վախեցած լինես։ Միշտ հիշիր, որ Աստված սիրում է քեզ եւ ուզում է քեզ օգնել, որ աճես իր մեջ։